Առաջին լրատվականի դաղավարեն, բարև ձեզ, գշարունակենք մեր աշխատանքները, ինչ իրավիճակի մեջ են այսօր մերձավոր արևելքի հայակաղուտները, հատկապես Թուրքիան հարվածած աղեդալի երկրաշարժեն ետք. Այս մասին հավելյալ տեղեկություններ ստանալու համար դաղավար հրավիրած ենք Հայաստան համահայկական հիմնադրամի գործադիր տնօրեն Հայգակ Արշամյանը. Բարի եկածեք, պարոն Արշամյան, մեր դաղավար, գիտենք, որ գտնվեիք Հալեբ, Սուտևի Սուրիա մարդասիրական օժանդակություններու ձիրին մեջ, ինչպես կներկայացնեք իրավիճակը, ինչպիսին էր Հալեբը, հայկական Հալեբը։ Բարև ձեզ, նախ շնորհակալություն հրավերի համար։ Իրականում շատ կարճ եմ եղել Հալեբում, մեր արտաքին գործերի նախարար Արադ Միրզոյանի պատվիրակության կազմում հումանիտար աջակցություն էինք տանում Սիրիա, ինքնաթիռը սկզում Դամասկոս են գնացել, այն Դամասկոսը չէր, ինչ որ ես տեսել եմ իհարկե տարիներ առաջ, ցավոք սրտի, բայց երբ որ հասանք Հալեբ, արդեն իրական աղետը եւ ոչ միայն երկրաշարժի աղետը, այլ ընդհանրապես Սիրիայի այս 11-ից ավել տևող այնտեղ պատերազմական գործողությունները իրենց դառը հետքն են թողել այդ քաղաքի վրա, համարյա բոլոր տները սկրբակոծված էին, մարդիկ դրսում էին ապրում, որովհետև վախում էին երկրորդ անգամ երկրաշարժի կրկնվելուց հետո ուղղակի վախում էին տուն գնալ։ Նաև իմ տպավորությունով Հալեբի, այսպես ասած, բնակչության էթնիկ կազմն էր փոխվել նաև եւ դեմոգրաֆիան էր փոխված։ Ուղղակի դա զուտ իմ դիտարկումներն են առաջի, որտեւ այնտեղ եղել եմ մի քանի անգամ։ Զգացի դա։ Եվ իրոք մեր համայնքը այնտեղ շատ ծանր իրավիճակում է, ինչպես նաև բնականաբար Սիրիայի մնացյալ քաղաքացիները։ Իմ նպատակն էր այնտեղ դրամական աջակցություն հասցնել։ Հիմնադրամը 2019 թվականից հատկապես Ֆրանսիայի մեր տեղական մարմնի ֆինանսավորմամբ Սիրիայի եւ Բեյրութի մեր հայրենակիցներին կրթական հաստատություններին հիմնականում բավական լուրջ դրամական աջակցություն է ցույց տալիս եւ այս անգամ սպոնտան, այսպես ասած, մենք դրամահավաք չկազմակերպեցինք լուրջ եւ սպոնտան հավաքվեց մոտ 140,000 դոլար, որի 100,000-ը հատկացրել էր Ֆրանսիայի մեր տեղական մարմինը, նաեւ դրան միացան մեր մյուս գործընկերները Հոլանդիայից, Բրազիլիայից և բավական Գերմանիայից բավական լուրջ գումար հավաքվեց, եւ այդ գումարը դեսպանի հետ երկարատև քննարկումներից հետո որոշեցինք, որ անպայման պետք է հատկացնենք հայկական կրթօջախներին երկու նպատակով։ Առաջինը, որ դպրոցի ողջ անձնակազմը, այնտեղ այս պահին 25 դպրոց է գործում, խոսքը կրթական հաստատությունների մասին է, ոչ թե մշակույթային եւ այլն, 1100-ից ավել ուսուցչական կազմ եւ ադմինիստրատիվ աշխատողներ ունեն եւ այնտեղ կան հիմնական մասը բնականաբար հայեր են, բայց նաեւ կան ոչ հայեր, որոնք աշխատում են այդ դպրոցներում, տեղացիներ, այո, եւ որոշեցին գումարը բաշխել այդ կերպ, որպեսզի բոլորը ֆինանսական աջակցություն ստանան, որը մոտավորապես հավասար կլինի իրենց առնվազն 2 ամսվա աշխատավարձին։ Եվ միևնույն ժամանակ այնտեղ կրթական հաստատությունը երկրաշարժից նաև դուժել էին, խոսքը գնում է 4 կրթական, սկզում 3-ն էին, հետո պարզվեց, որ նաև 4-րդ կրթական հաստատությունը կա Հալեբում գտնվող, որոնք երկրաշարժից դուժել են, մի մասի ուղղակի քիչ են վնասները, մի մասինները շատ մեծ, եւ այդ 4-րդ կրթական հաստատությունների նաև այդ գումարը կտրամադրվի, բնականաբար ապահովելով ողջ հաշվետվողականությունը։ Ընդհանուր առմամբ, այսպես այցի նպատակը սա էր, բայց կարծում եմ, որ Սիրիայում մեր հայրենակիցների վիճակը իրոք ծայրահեղ վատ է, թե սոցիալ-տնտեսական վիճակը, թե հոգեբանական վիճակը, թե այդ տարածաշրջանում ուղղակի մնալը արդեն իրենց անվտանգության սպառնալիք է ուղղակի։ Եվ գիտենք նաև, որ այնտեղի մեր գաղութը բավական քչացել է, այսինքն այդ հսկա ծաղկող գաղութը, որը մայր գաղութն էր, այսպես ասած, մեր Սփյուռքի, ուղղակի ոչնչացման եզրին է։ Այս բոլորի մեջ դուք շփվեցաք նաև լա Հայաստանի դիվանագիտական գազմի հետ կամ դեղի, ասենք, պատասխանատուներու հետ,
Դրամատուրգները ինչ էին, հատկապես որ դարապնույթ լուրեր գահաստին այստեղ, շատեր պատրաստ են մինչև վերջ քաղաքը բահբանել, շատեր գուզեն դուրս գալ միջոց չունին. Իրական պատկերը ինչ է, հալեբահայ միջին խավի, ասենք, կարևոր բանացուցիչ։ Ցավոք չեմ հասցրել ուղիղ շփվել, բայց կարծում եմ Սփյուռքի գործերի գործերով գլխավոր հանձնակատարը գիտեք, որ հիմա այցով գտնվում է Սիրիայում, կարծում եմ իրենից կարելի է արդեն, որտեվ ինքը բավական երկար այց է այնտեղ իրականացնում, կարելի է մանրամասն տեղեկություններ եւ մարդկանց տրամադրություններ հասկանալ, բայց ես կարծում եմ, որ եթե հնարավորություններ լինեն Հայաստան տեղափոխվելու, կարծում եմ նաեւ այդ մարդկանց մի լուրջ հատված նաեւ կտեղափոխվի Հայաստան։ Մյուս կողմից էլ, հա, մի ուղղակի զուտ մի քիչ սենտիմենտալ դեպք է ինքը, գիտեք, Հալեպում այդ թաղամասը կար Սուլեյմանի, ոչ, վիլաներ էր կոչվում, եւ պարզվեց, որ այնտեղի մեր այդ փրկարարական, մենք ջոկատ ունենք, գիտեք, այնտեղ 4.5 տարուց ավելին ապրում են, այդ ջոկատի հրամանատարը ապրում էր այդ վիլաներից, ինչ վարձակալ էր բնակարան, այնտեղ էր ապրում, ասաց, որ այդ վիլաներն են ամբողջովին ավերված հենց պատերազմի հետևանքով։ Այնտեղ իրականում այս պահին մի քիչ ավելի բարվոք է Ղամշլիի վիճակը, իրենք մի քիչ շատ ավելի ինքնավար են, ինքնաբավ են եւ այլն, բայց մնացյալ մասերում, թե Հալեպում եւ թե Դամասկոսում իրավիճակը իրոք, որտեվ նաեւ դրամի իրենց տեղական դրամի արժեզրկումը հսկայական չափերի է հասել, գիտեք, ժամանակին 1 ամերիկյան դոլարը 50 սիրական լիրա էր, եթե չեմ սխալվում։ Այո։ Հիմա արդեն կարծեմ 3 թե 4000-ի է հասել, այսինքն դա նույնպես իմիջայլոց, ովքեր որ Լիբանանի սահմանի մոտ են գտնվում, գնում են եւ Լիբանանից են առևտուր անում, այսինքն իրենց նույնիսկ օրական հացը կամ բենզինը, վառելիքը, այո, բերում են Լիբանանից, որտեղ ընդ որում ավելի էժան է ապրանքը, չնայած Լիբանանում գիտեք ինչ խայտառակ իրավիճակ է, բայց ավելի բադիժներու նաեւ մաչելի է, այո, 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 բնականաբար ավելի մաչելի է, քան Սիրիան, իսկ ժամանակին Սիրիան երևի թե աշխարհի ամենա մաչելի երկրներից մեկն էր, ամենա մաչելի, այսինքն 10-20 դոլարով մարդիկ ամսական ապրում էին եւ չէին դժգոհում, բայց հիմա, այսինքն, դա ուղղակի իրենց անելանելի վիճակի մեջ է դրել։ Անցնենք Լիբանան, գիտեք, մերձավոր արևելքի գդրվածքով կարևորագույն քաղաքները մեկն է, այնտեղալ առանց պատերազմի գարձեք մաշումը գտնանա, անդեղ են ինչ տեղեկություններ ունիք, մտահոգություններ, որտեղ վստահաբար կշփվիք եւ ինչքան գիտեմ նաեւ օժանդակություններ կհասցնեք հրթական համակարգիներ, եթե չեմ սխալի։ Եթե հիշում եք, անցած տարի եւս 100,000 դոլար հատկացրեցինք կրթական 16 թե 17 կրթական հաստատությունների Լիբանանի, նորից նույն սկզբունքով, այսինքն ուսուցիչների թվով, եւ մոտ 700 ուսուցիչների մասին է խոսքը այս պահին եւ 16 դպրոցների։ Հիմա եւս գումար ենք ստացել Ֆրանսիայի մեր տեղական մարմնից եւս 100,000 դոլար, իրենք ամեն տարի այդ 100,000 եվրոն հասցնում են, այո, անպայման։ Եվ այդ գումարն էլ նորից վերջնականացրեցինք բոլոր դպրոցների հետ իրենց անձնակազմի ցանկը, որտեղ այնտեղ մենք տեղական մարմին ունենք, հիմնադրամը այնտեղ մասնաճյուղ ունի, եւ մեր ընկերները այնտեղ, մեր գործընկերները մեզ նորացված ցուցակ ուղարկեցին, եւ շատ շուտով պայմանագրեր դպրոցների հետ կվերակնքենք, որտեղ ուղիղ դպրոցներին ենք ուղարկում այդ գումարները, եւ ելի լուրջ ֆինանսական աջակցություն կստանան հայկական կրթական օջախները։ Կարծում եմ երևի հարց կառաջանա բոլորի մոտ, թե ինչու ենք միայն, այսինքն հատկապես դպրոցներին օգնում, որովհետև հիմնադրամը կարծում է, եւ դա բոլորիս համար կարծում եմ պարզ է, որ հայ կրթությամբ, հայոց լեզվի պահպանությամբ հնարավոր է գաղութը պահել, այսինքն եթե եկեղեցին եւ դպրոցները չլինեն, այնտեղ շատ շուտ կուծանան մեր հայրենակիցները, որտեղ կգնան արաբական դպրոց, երեխաները, այսինքն հայերեն լեզու կխոսեն միայն ընտանիքներում, եթե կխոսեն իհարկե, եւ շատ այդպես է պահվել իրականում մեր գաղութները, թե Սիրիայում եւ թե Լիբանանում, բայց այնտեղ էլ իրավիճակը ուղղակի սոսկալի է, որտեղ արդեն 2-3 տարի ես խոսում եմ իմ գործընկերների հետ, խոսում եմ նաեւ մեր
Հայաստանի Հանրապետության դեսպանի հետ միշտ կապի մեջ ենք, խոսում եմ նաև Անթիլյասի ներկայացուցիչների հետ, եկեղեցու ներկայացուցիչների հետ, ավետարանականների հետ, խոսում կաթոլիկների եւ մշտական կապի մեջ ենք եւ ուղղակի էլ մարդիկ, այսինքն երբ որ հարցնում եմ ինչպես եք, գոնե ինչ որ բան փոխվել է, ուղղակի մարդիկ այսինքն ծիծաղում են, որովհետեւ գիտեք, այսօր լիբանանյան ոսկին էլ դարձել է 80,000 1500 որը 1500 այո, որտեղ 1500 էր ամերիկյան դոլարի հետ կուրսը եւ դա եւ տարիներ շարունակ, այսինքն նույնիսկ եթե կհիշեք 2006-ի պատերազմի ժամանակ այդ փոխարժեքի կուրսը չփոխվեց եւ բենզինի գները նույնիսկ չբարձացան, բայց հիմա արդեն ուղղակի անկառավարելի վիճակ է այնտեղ եւ այնտեղ էլ մեր գաղութը շատ-շատ է փոքրացել, շատ-շատ այդ հզոր զարգացած, չգիտեմ, մտավորականություն տվող, կրթող, սփյուռքը սնուցող գաղութներից մեկը այժմ գտնվում է ծանրագույն իրավիճակում եւ այնտեղի բանկային համակարգի նաեւ խստությունները թույլ չեն տալիս այդ մարդկանց գոնե ինչ-որ ձևով իրենց գումարները վերցնեն եւ որտեղ ընդ fresh money հասկացություն կա, որ նոր գումարը կարող ես հանել, բայց հին գումարների հետ խնդիր ունես, չես կարող մեծ գումարներ հանել եւ այլն եւ այլն։ Եվ ինչպես միշտ նման իրավիճակներում հարուստները ավելի են հարստանում, իսկ աղքատները ավելի են աղքատանում։ Եվ Լիբանանը հենց այդ դասական օրինակներից մեկն է, որովհետեւ թե Սիրիան եւ թե Լիբանանը ցավոք սրտի ուղակի դարձել են կրվախնձոր եւ մարտադաշտ տարբեր գերտերությունների միջև եւ ի վերջո վերածվել են ուղակի հատկապես Սիրիայի մասին, եթե ասենք, ուղակի տարածքի, որտեղ մարդիկ են ապրում։ Գիտեք, բարոն Արշամյան, երկուքս էլ լավ գիտենք, որ մոխրակույն է պատկերը, այս բոլորի մեջ, սակայն փրկելու բամը մանավանդ միտքս հաջող հայրենաթարցության բարական է եւ արդյոք ասենք ճիշտ է, ճիշտ դերևս հարմար մարմինը չէ միայն Հայաստանի հիմնադրամը, սակայն արդյոք որևէ ծրագիր, որևէ մտածություն, որ այդ քաղապարը մարմինը ստանա կամ փրկել անոնք, որ ինչպես դուք նշեցիք, փափակ ունին դուրս գալու եւ Բեյրութեն եւ Հալեբեն եւ Դամասկոսեն։ Շատ ցավոտ հարց եք իհարկե բարձրացնում եւ երկընտրանքի առաջ էս միշտ այդ պարագայում, որ այդ այսինքն մի կողմից գաղութը կվերանա, չէ՞, մյուս կողմից, որը նաև ինչ-որ ձևով քո ներուժն է տվյալ երկրում իրականում։ Եվ մարդիկ, այսինքն 100 այդ գաղութներում մարդիկ 100-ավոր տարիներ են այնտեղ ապրում, այնպես չի, որ հանկարծ հայտնվել են Լիբանանում կամ Սիրիայում, չնայած իրենք հիմնականում ցեղասպանության, այսինքն ցեղասպանությունից սպրդած, փախած մեր հայրենակիցների հետնորդներն են, բայց նույն Լիբանանում եւ Սիրիայում հայկական գաղութը 100-ամյակներ շարունակ 100-ավոր տարիներ է եղել։ Եվ նույն Դամասկոսում է եղել, այսինքն նույն Երուսաղեմում ենք, այսինքն հավանաբանութենեն առաջ։ Այո, այո, դրա համար եմ ասում, չգիտեմ, քեսապցիները Կիլիկյան Հայաստանի ժամանակվանից են այնտեղ ապրում, օրինակ։ Եվ հայկական արմատները այդ տարածաշրջանում Տիգրան Մեծի ժամանակվանից արդեն կան, իսկ 4-րդ դարում այդ Ալեքսանդրեկի ծոցը, գիտեք, հայկական ծոց էին անվանում, այնտեղի հայաշատության պատճառով եւ նույնիսկ թեմեր այնտեղ ստեղծվել, քանի որ հայկական բազմաթիվ եկեղեցիներ էին հիմնվել։ Այսինքն դա այդ մարդկանց հայրենիքն է ի վերջո եւ մի քիչ դժվար է այդ դիլեման հաղթահարելը, բայց ես կարծում եմ ու վստահ եմ, որ եթե մարդկանց կազմակերպված ներգաղթ լինի դեպի Հայաստան, ես վստահ եմ, որ թե Հայաստանի Հանրապետությունը որպես պետություն վստահաբար իրենց դեր կկանգնի, որտեվ եւ այդ ռեսուրսները վստահաբար կգտնվեն, եւ թե, այսինքն, հիմնադրամը իրենց նեցուկ կլինի, կարծում եմ, բազմաթիվ կազմակերպություններ թե Սփյուռքում եւ թե Հայաստանում իրենց նեցուկ կլինեն, չեմ կարծում, որ այդ մարդիկ կգան եւ ուղղակի կոտրաստ աշտակի առաջ կկանգնեն, բայց կարծում եմ ավելի կազմակերպված դա անելու համար դա հիմնադրամի, այսպես ասած, գործառույթը չի։ Մենք մարդասիրական կազմակերպություն ենք, բնականաբար պատրաստ ենք միշտ լաջակից լինել մեր հայրենակիցներին, ովքեր ծանր իրավիճակում են գտնվում Սփյուռքում, պատրաստ ենք միշտ աջակցել, թե այնտեղ եւ թե Հայաստանում, բայց կարծում եմ այդ հարցը կարելի է էլի պարոն Սինանյանին ուղղել, որտեղ ինքը նաև ջատագովն է, գիտեք, հայրենադարձության գաղափարի, եւ նաեւ այնտեղ կարծեմ մի հատու գրասենյակ են ստեղծել, որը
Հայաստան ներգաղթողների մեր հայնակիցների համար, ոչ, ոչ միայն երիտասարդներու, հատուկ, այսպես ասած, ինքը one-stop shop է կոչվում, այսինքն մանրամասն տեղեկատվություն Հայաստանի մասին, ուղղորդել, օրենքներ, եւ այլն, օրենսդրական դաշտ բացատրել, եւ այլն, եւ այլն. Այնպես որ կարծում եմ, այսօր պետությունը, Հայաստանի Հանրապետությունը, թե ունի ինստիտուտները, որոնք կարող են դա կազմակերպել, եւ թե կարծում եմ ունի ֆինանսական հնարավորությունները, հնարավոր է համեստ։ Այս սպիրկի այլ քաղաքներու գուցե աճակցություն։ Իհարկե, որովհետև հենց նույն Սիրահայր եւ Լիբանանայր ապրում են սկսած Կանադայից մինչեւ Հարավային Ամերիկա, ամբողջ Եվրոպայում, Ավստրալիայում եւ չեմ կարծում, թե որևէ մեկը անմասն կմնա դրանից։ Բայց այս պահին նաեւ քանի որ Հայաստանը ինքն էլ, այսպես ասած, հիմա լուրջ մարտարների առաջ է կանգնած, կարծեմ նաև եւ պատերազմն էլ բավական ազդեց, որովհետեւ հնարավոր էր այդ ներհոսքը սկսվեր, հիշում եք Բեյրութի պայթյունից հետո լուրջ ներհոս սկսեց Լիբանանից դեպի Հայաստան, այո, բայց պատերազմը, նույնիսկ հիշեք, որ Արցախի կառավարությունը պատրաստակամություն հայտնեց, այո, թե տնով ապահովել, թե աշխատանքով ապահովել Լիբանանահայերին, ովքեր ցանկություն կունենան, այսինքն տեղավորվելու այնտեղ, սակայն պատերազմը խաթարեց բոլոր նախագծերը, բոլոր մարդկանց ուղակի ապագա պլանները եւ այլն։ Պատերազմը, սիկ գիտեք, պատերազմը այնքան խաղաքարտեր խառնեց, որ նույնիսկ 30 տարվան ցերկերումը, որ Հայաստանի հիմնադրամը խորհրդանիշ է այսօր մեզի համար, շատ երուս համար, դարձավ տիրախ, խաչագրության տիրախ եւ գուցե այսօր կշարունակվի այդ մեկը նաև սպիրկի մեջ եւ ինչ գնեք այդ բոլորը այսպես ֆիլտրենելու, վերաթարմանալու, որովհետեւ այս կարույցը միշտ պիտի մնա օվալլա իշխանության։ Երի ցավոտ հարց եք բարձրացնում, սրա մասին բազմից եմ խոսել, նաև առաջին ԵՄ-ի տաղավարում բազմաթիվ հարցազրույցներ եմ ունեցել այս առումով, այո, ես կասեի ավելի շատ հակախաչակրած արշավանք, քան խաչակրած արշավանք հիմնադրամի դեմ, այո, այո, պարզ է, բայց մեզ որոշակի չափով հաջողվել է իրականում այդ հակափիարի դեմն առնել, սակայն մինչև այսօր էլ տարբեր գաղութներում, մեր համայնքներում այնպիսի աբսուրդ ուղղակի բամբասանքներ են պատտվում, մինչև հիմա չեն դադարում։ Ընդ որում, այդ նույն բամբասանքը, երբ որ սկսվել է, օրինակ 20 թվականի նոյեմբերի, ենթադրենք թե 20-ին, կարող է հաջորդ տարի եւ նույնիսկ այս տարի հիմա այդ նույն բամբասանքը նորից ինչ որ պատտվել, նորից դառնալ խոսակցության թեմա։ Ես կարծում եմ, այդ ամեն ինչին ուղղակի վերջ կդնի հաշվեքնիչ պալատի եզրակացությունը, մոտ է այդ մեկը։ Այո, մոտ է, եւ խոսքը գնում է այն գումարների մասին, որոնք Հայաստան հիմնադրամը իր հոգաբարձությունների խորհրդի 9 որոշումներով նվիրաբերեց Հայաստանի Հանրապետությանը, այդ գումարը փոխանցվեց Հայաստանի Հանրապետության, այսինքն ֆինանսների նախարարության միջոցով Հայաստանի Հանրապետության բյուջե, եւ այդ գումարների օգտագործման թափանցիկությունը եւ նպատակահարմարությունը, այսինքն այդ եզրակացությունը, դրա մասին ինչքանով են ճիշտ տեղին օգտագործվել այդ գումարները, արդյոք չեն մսխվել, արդյոք, չգիտեմ, սխալ չեն օգտագործվել եւ արդյոք օգտագործվել են այն պայմանագրերի նպատակային համաձայն, որոնք կնքվել են Հայաստան հիմնադրամի եւ ֆինանսների նախարարության, ինչպես նաեւ Հայաստան համայնքային հիմնադրամի կանոնադրական նպատակներին, այսինքն հիմնականում, այո, սոցիալական ենթակառուցվածքային առողջապահական ծրագրերի համար, եւ հուսամ, որ այդ եզրակացությունը հաշվեքնիչ պալատի, որը գիտեք Հայաստանի, այսպես ասած, գերագույն անկախ օդիտն է, ընդ որում նա կախված չի կառավարությունից, իրեն ազգային ժողովն է ընտրում այդ անդամներին եւ նախագահային, ուստի հուսամ այդ եզրակացությունը լույս կսփռի ուղակի եւ բացի մարդկանց աչքերը, որոնք ուղակի կհամոզվեն, որ այդ գումարները ոչ գնացել են ինչ-որ մեկի գրպանը, ոչ գնացել են ինչ-որ պարգևավճարների, այլ ուղղակի թիրախավորված օգտագործվել են Հայաստանում եւ հետո նաեւ Արցախում ապրող մեր հայրենակիցների ուղղակի սոցիալական հարցերը լուծելու համար։
Ինչպես նաև առողջապահական լուրջ խնդիրներ ենք նաև ունեցել, գիտեք, որ պատերազմի ժամանակ, այսինքն ինչքան վիրավորներ եւ այդ մարդկանց բուժմանն է գնացել, այդ գումարները եւ այն, այսինքն մանրամասները ամբողջովին արտացոլված հուսամ արտացոլված կլինեն այդ եզրակացության մեջ եւ մարդիկ ճանոթանալով ուղղակի խորհուրդ կտամ բոլորին, երբ որ այդ հաշվի այդ եզրակացությունը լինի, ուղղակի մարդիկ կարդան, ոչ թե վերնագիրը նայեն եւ դնան մի կողմ։ Կարդան իրենք էլ, եթե ունեն որոշակի դիտարկումներ, քննադատություններ նույնիսկ, կարող են այդ հարցերը ուղղել կառավարությանը եւ վստահ են բոլոր հարցերի պատասխանները կստացվեն։ Եվ դրանից հետո ես հուսամ, որ հիմնադրանի համար, այսպես ասած, նոր start, այո, այսպես ասած, restart կսկսվի եւ վստահության թե մակարդակը ավելի կբարձրանա եւ մարդիկ էլ ուղղակի, որտեղ բոլորը իմ համար հասկանալի է մարդկանց մտահոգությունները, խոսքը գնում է ազնիվ մտահոգությունների մասին, ոչ թե չարչկումների եւ չարաշահումների մասին, որտեղ շատերը կան, որոնք տարբեր նպատակներով ուղղակի օգտագործում են ամեն առիթ, հենց կառավարությունը ինչ որ ձևով կշտամբելու համար միանգամից հիմնադրամ են հիշում, այնինչ գիտեք, հիմնադրամը դա ուղղակի անկախ հիմնադրամ է, որի հոգաբարձությունների խորհրդում, այո, կան ներկայացված հոգաբարձությունների խորհուրդը ներկայացուցչական, այսինքն մեր պետության, այսինքն ղեկավարներն են ներգրաված, Փյուրքի բոլոր կառույցների ղեկավարներն են ներգրաված եւ հայտնի ուղղակի նաեւ բարերարներ են ներգրաված, որպեսզի նպատակը նա է եղել, որպեսզի բոլոր որոշումները կոնսենսուսով կայացվեն, այսինքն քննարկվի համայն հայության, այսպես ասած, ներկայացուցչական մարմիներում եւ որոշումներ, լուրջ որոշումները այդտեղ կայացվեն։ Եվ հուսամ այս հարցը շուտով գդաթարի, այսպես ասած, խոհանոցային քննարկման առարկա դառնալ, որտեղ մարդիկ հիմնականում խոհանոցներում են դրա մասին խոսում, ասում այնպեսի աբսուրդ բաներ են ասում, որ նույնիսկ վատ երազում չես կարող դրա այդ դա տեսնել։ Հուսանք եւ լավադեսական շեշտով ավարտենք հագարականոր, որ մերձավոր արևելքի բարական իրապես վարտակույն չէ առնվազն։ Այո։ Մերագնդիրներուն հիշեցնեմ, որ Հայաստան հիմնադրամի գործադիր դնորեն Հայգակ Արշամյանն էր մեր դաղավարեններս, խոսցանք ոչ միայն հիմնադրամի, այլ նաև մերձավոր արևելքի հայակաղուտներու ընդհանուր իրավիճակի մասին։ Հետևեցեք առաջին լրատվականի մեր թողարկումներով։